Բարեբորորին դուք սլայմի Երևանալիքում եք եւ այսօր ես ցույց կտալու փորձ, թե ինչ կլինի, եթե սլայմի մեջ ավելացնենք 7 ըմպելուց բարեկամներ։ Դե ինչ գնացինք։ Ահա մեր սլայմը, շետնասեղմում է, քաշվում է եւ ճճտում է եւ եկեք արդեն ավելացնենք խողովակները սլայմի մեջ։ Դե ինչ, մենք տեսանք արդյունքը, իմիջայլոց այն շատ լավն է դարձել, ավելի լավ է սեղմվում և ճճտում և քաշվում, և այս խողովակները օգնեցին սլայմին էլ ավելի լավ ճճտալ։ Եվ ես ձեզ խորհուրդ կտամ կատարել այդ փորձը, և եթե ձեզ դուր եկավ այսօրվա իմ վիդեոն, դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին։ Stay tuned.